Parcă sunt ai snaravoluția namar, sireli echereții, naiv of care vor mez naiumen, ef că naien hetagaium, mec mi lava vandui tuneng soborut, ef sa sarkeleng mez amar, ef mer hurerin, menk harțu patashaneng talis, ef carțum ef sa șinuțune, ef boloris amar, ef naiv hetagaium of care mez că naien. Ef aisor menk mer meciuneng șat, tankagin, Պատվական հյուր Գոր Մեխակյանն է մեր մեջ եւ շատ ուրախ ենք եւ կարծում եմ շատ լավ հարց ու պատասխան կլինի։ Գոր ջան, շատ ուրախ ենք, Տեր օրհնի քեզ, որ եկար մեր մեջ։ Առաջին հարցը, եկար Եվրոպա, եղել է ժամանակին հիմա հոգևոր մտնոլորտ կամ ինչ փոփոխություն, ինչ ես տեսնում դու այստեղ։ Նախ ասեմ բարև ձեզ, աստված օրհնի բոլորիդ, տիրոջ օրհնությունը բոլորիդ հետ, որքան էլ որ հովիվ Էմիլիասի հյուր ունենք, ես հյուր չեմ, եթե հյուր ելնեմ, ուշուշ կկանչեք, ես ձեր ընտանիքի անդամ եմ, երբ ուզեմ գալու եմ, երբ ուզեմ գնալու եմ, սա ասեմ, հա, ես հյուրի կարգավիճակում չեմ, ես տանն եմ, ամեն, որովհետև աստված ունի մի հատ եկեղեցի, իր եկեղեցին, դա ամեն իրան հավատացողն է։ Դրա համար ուր գնում եմ, ես տանն եմ, իմ հոր տունն է, դուք էլ իմ քուր ու աղբերներն եք, հա։ Աստված օրհնի ձեզ, շնորհակալություն շատ այս հնարավորության համար։ Ինչ ասեմ, Եվրոպան մնացել է Եվրոպա, մի քիչ սառն է, պիտի տաքանա, հա, մտնելորդը իհարկե, որովհետև անկախ ամեն ինչից, անկախ ազգությունից Աստծո մեջ քո մեջ կրակ արթնանում։ Իսկ տիրոջ կրակը ինքը սառնությունով չի լինում։ Դրա համար ասենք անկախ երկրից, անկախ բնավորությունից, երբ որ մարդը տիրոջ հետ է, իր մեջ այն որ շարժումներից էլ չերևա, պիտի աշկերից կրակը երևա։ Հայ, դրա համար ասենք պետքա որ ամեն մարդ այդ կրակի մեջ մնա, ամեն ազգ այդ կրակի մեջ մնա, ամեն տիրոջ հավատացող պիտի վառվի այդ կրակով, իմ կարծիքով էլի։ Իսկ մտնոլորդը, որ ասեմ, ծանրա ծանր չի, որ ասեմ ինչ-որ ճնշում եմ զգում մտնոլորդում, ես ինչ եկել եմ, ոչ մի բան չեմ զգում, նորմալ է, մտնոլորդն էլ է մերը, հա, հա, երկինքի տերն էլ է Աստված։ Ամեն, ամեն, հիմա առաջին հարցը, էսի հարց չէր, հարցերից դուրս էր, առաջին հարցը… Բախի պատասխանեցի ես։ Առաջին հարցը… Ես անկեղծ ասած, Գոր ջան, չգիտեմ, դու ո՞նց ես ապաշխարել, ինչի ես ապաշխարել, հարցը սա է, ապաշխարության սկիզբը, ինչու սկիզբ, որովհետև մարդիկ մտածում են մի անգամ, որ եկան առաջին փրկության աղոտ կարեցին եւ այլն, մտածում են վերջ, էլ կարիք չկա ապաշխարելու, ես այսպես եմ մտածում, քանի մենք մարմնի մեջ ենք, պիտի ապաշխարենք եւ մնանք ապաշխարության մեջ, դրա համար քո սկիզբն եք մենք ուզում իմանալ, ո՞նց եղավ, որ ապաշխարեցիք։ Ուրեմն ապաշխարել եմ 93 թվականին, մարտ ամսվին, մարտի վերջին, նոր է եկել Հայաստան, այն ժամանակ Եվրոպայում էի ապրում, եկել էի Հայաստան, քուրս ասեց կգաս, գնանք եկեղեցի, ասում, այնտեղ մինչև այդ այնտեղ ընկերներս էին հրավիրել, ասել էին մեջ այնքան սատանակ կա, ինձ Աստված չի ընդունի, համոզեցին, տարան եկեղեցի, եկեղեցու դռները փակեր, Շուրեկան նայեցին ինձ, ասեն մեր եկեղեցու դռները կյանքում փակ չի լինում, տաճար էր, ասի բայց ես չասեցի, մեջ այնքան սատանակ, Աստված ինձ չի ընդունի, եկա թռա, եկա Հայաստան, քուրս բգգաս, գնանք եկեղեցի, ասում հիմա էլ ես, ասում աղջիկ ջան, ի՞նչ եք ուզում ինձանից, աղդ ընկել եք եկեղեցի, եկեղեցի, ու ի՞նչ էր հետաքրքիր, ասեց, գգաս, ընդե պարում են, ես էլ երիտասարդ տղա 19 տարեկան, իմ համար ոնց պարում են, իմ տեղն ա ուրեմն էլի, ուրիշ բան պատկերացրեցի, ոնց եկեղեցի ա ու պարում են, իրականում չէին պարում, ուղղակի մարդիկ աշխուժ էին, ես գիտեի սենց եկեղեցի, ընդեղ սենց էր, մեր եկեղեցին էր, հա, համաձայնվեցի, գնացի, ու տենց էլ չհասկացա, ոնց ոտերս Սիրանյանի չան ներքև, ապաշխարեցի, Աստված ասեց, դե տղա ջան, դե տես պարելը ոնց ալում, ես ա 30 տարիա պարասնում ա էլ։ Շատ, բայց շատ, օրինակ իմ կյանքում Աստված իմ ապաշխարության համար երկնքից աստղա գցել, հրաշքով էլի, այսինքն քոնա սենց արտարոց ոչ մի բան չի եղել, համայրը ասենք, շատ շատերը սենց ինչ-որ բաների մեջ են եղել, նոր բերել է ապաշխարության։ Փառք Աստծո, լավ, երկրորդ հարցը,
Ինչպես հաղթահարել գայթակղությունները եւ հպարտությունը։ Գիտես, գայթակղությունները հաղթահարելը հեշտ գործ է։ Հպարտությունն է խնդիր։ Ես իշքան մանավանդ եկեղեցում, մանավանդ ծառայության մեջ, գայթակղությունները նենց բան է, որ մարդը իշքան մոտենում է Աստծուն, այնքան այդ գայթակղությունները կամաց-կամաց սղվում են իր կյանքից։ Բայց երբ որ դու ինչքան մոտենում ես Աստծուն, բնականաբար Աստված այնքան քեզ բարձրացնում է։ Ինչքան բարձրացնում է, այնքան հպարտության հոգին կողքդ կանգնած ասում է, չկա քիզի նման։ Դրա համար ասենք, ինձ թվում է գայթակղությունների հետ քրիստոնյային հեշտ է պայքարել, որովհետև մենք ունենք մեր լեզվով ասած սառը զենք ունենք։ Հա, օրինակ, եթե գայթակղությունը գալիս է, ես միշտ մարդկանց խորհուրդ եմ տալի, ասում են, բա ոնց անեմ, հա, այդ ուզում եմ անպայման մտնեմ այդ էջը, փողոցում չեմ կարողանում ինչ-որ բանի անտարբեր անցնեմ, մեկ էլ հենց ժամանակը գալիս է, այն որ չէի անում, գնում եմ էլ այդ նույն վատ բանը անում եմ։ Ես մի հատ ասում եմ, լսի, սիրելիս, հավատացյալը Սուրբ Հոգով մկրտված մարդ է, հենց գումես գայթակղությունը մոտենում, սկսի լեզուներով աղոթել։ Ոչ մի բան մի արա, սկսի լեզուներով աղոթել։ Տես ոնց ցանկությունները հետ կմեռնեն մեջդ։ Բայց եթե տրվում ես ցանկությանը, գնալով ինքը ուտում ա քեզ։ Գայթակղությունը այնպես չի, որ օրինակի համար դու փողոցով անցնում ես, մեկ էլ միանգամից զանա կանացիր, մարդ սպանեցիր։ Ինչ որ մի բան ծնվում ա մեջը, Սատանան գալիս ա առաջարկում ա, հետո սկսում ես կերակրել այդ միտքը, հետո սկսում ա կոմոտ իրականություն դառնալ, հետո գնում ես դրան։ Դրա համար հենց միտքը գալիս ա, սկսի լեզուներով աղոթել կանցնի։ Այ հպարտության հարցը մի քիչ լուրջ ա։ Հպարտության հարցը մի քիչ խնդիր ա, մարդը մինչև չհասկանա, որ ինքը այդ ամեն ինչի մեջ, հա, ինքը ոչ մեկ ընդամենը մի հատ անոթ ա, որին Աստված օգտագործում ա, մինչև այդքանը չի հասկանում, ինքը գիտե միշտ բարձանալու ա, հա, որովհետև, չգիտեմ, Սատանան, գիտեք, սենց վերև բարձրացնող ա մեր քիթը, սենց բարձրացնում ա, Աստված վերևից խփողն ա, հա, դրա համար մի թող բարձրացնի, որովհետև որ խփեց ջարդելու ա, էլի, հայի քիթն էլ որ ջարդվում, ջարդվում ա, ֆորման փոխում ա, սենց։ Բարսա, ես մեկ-մեկ ասում եմ, մեր քիթը Աստված ճիշտ տեղում ա դրել, մեկ շատ դեպքում փոխում ենք ճակատին, վիրահատում ենք, դնում ենք ճակատին մեր քիթը, հայերը սիրում են։ Ու դեպի վեր։ Արարատի նման։ Երրորդ հարցը, հաջողությունը այս ժամանակների մարտահրավերներից է, ոչ միայն աշխարհում, այլև եկեղեցու ներսում։ Կարող ես մեզ բացահայտել հաջողության գաղտնիքները քո անկի փորձից, որ մենք էլ հաջողակ լինենք։ Հա, որ անկեղծ լինեմ, ես ասենք չեմ մտածում ոնց այդ հաջողակության, այդ ամեն ինչի հետ կապված, հա, մտածում գնում ինչ-որ սենց, բայց ինչ եմ նկատել, հա, նկատել եմ, եթե դու մաքուր ես Աստծո հետ, եթե դու իրականում մաքուր ես Աստծո հետ, եթե քո մոտ չկա ձևականը, չկա ինչ-որ մեկին բան ապացուցել, մեկին բան ցույց տալ, դու պարզ ես Տիրոջ հետ, Աստված պարզ Աստված ա, ինքը պարզ ջուր ա, անարատ, մաքուր ջուր ա, իր լրիվ խորքը երևում ա, հա, եթե մենք բղդոր ջուր չենք, մենք էլ իրա նման փորձում ենք մաքուր լինենք, մի քիչ մաքուր լինես, մի քիչ նվիրում ունենաս Տիրոջը, մի քիչ կարևոր բան եմ ասում, զոհաբերող սիրտ ունենաս, հա, քրիստոնեության ամենադառը խոչընդոտներից մեկը այդ զոհաբերությունն ա, ժլատությունն ա, մենակ ֆինանսական չէ ընդհանրապես, մի քիչ զոհաբերություն, զոհաբերող սիրտ ունենաս, հա, կարանաս ժամանակը տել զոհաբերես Աստծո համար, հնարավորություն տել եւ այլն եւ այլն, ուզես չուզես հաջողակ ես լինելու, հա, որովհետև Աստված երբ որ տենում ա մաքուրանոտ, տեսեք, մենք Աստծո ձեռքի գործիքներն ենք, գիտեք, օրինակ ցանկացած վարպետի հարցրեք, մի քիչ խելքը գլխին վարպետի, մարդկա փնթիություն սիրում ա, մի հատ նորմալ մաքուր վարպետի հարցրեք, որ հինգ հատ գործիք ա դեմը դրած, որն ես վերցնելու, ամենա ոչ յուղոտը, ոչ կեղտոտը, չէ, ամենա մաքուրն ես վերցնելու, որովհետև մաքուր գործիքով հեշտ ա աշխատել, այդ յուղոտը ձեռքից էդ պլստում անգրում ա, Աստված էլ նույն ձևով ինքը մաքուր գործիք ա մանգալի, որ հաջողությամբ աշխատի իրա հետ, ինքն էլ հաջողակ լինի, որ ասեն ես ինչ լավ գործիք ա, ինչ լավ ա իրանով աշխատվում, հլը տեսեք, ես գործիքը որտեղ կպել ա, օրհնություն ա եղել, նույնն ա, մենք եթե ուզում ենք հաջողակ լինենք, մեզ մաքրենք, նվիրվենք, սրբվենք, զոհաբերող սիրտ ունենանք, մեկ էլ մի հատ էլ գաղտնիք շատ կարևոր ա, եթե ուզում ես հաջողակ լինես, սկսի օրհնել հաջողակներին, ոչ թե նախանձել, ես կարևոր ա, սկսի օրհնել հաջողակներին, Տերը կբարձրացնի։ Ամեն, ամեն, շատ դիպուկ էր։
Și pe zgitec mer gorră, miște sens tasis tasa căra acum. Ես երիտասար տարիքում ստերոկ եմ եղել, մրցումներին եմ գնացել, սովորել եմ, կատակ իմ անում։ Չորրորդ հարցը, ծառայության բերումով քո հետ ավելի շատ սպառողներն են առնչվում, քան թե արտադրողները։ Ինչպես ես ծառայում սպառողներին, արտադրողներին հեշտ է, կարծում եմ հասկացալ միտքս մոտավոր։ Սպառողի նկատի ունես, այն որ այդ ասեղը մտցնում են ու աունդ քաշում են, հա, իրանց մասին է խոսքը։ Դե մարդը ինքը իրանով սիրում է սպառել։ Ասենք ես արդեն 20 տարվա հովիվ եմ, ես չեմ հիշի 5 դեպք, որ, չգիտեմ, մարդիկ զանգեն օրինակի համար ու այնքան լավ բաներ ասեն, ինչեր են օրինակի համար, գիտես, այս օրը սրանց բանով եմ աղոթում, սենց եմ անում, այս օրը սենց եմ անում, այն օրը գիտես, այնքան օրհնվեցի, գործերս լավացել, աշխատավարձս բարձացել է, այս ինչը սենց է եղել, ասենք, քո համար եմ աղոթում շուշուտ, մեկ-մեկ ասում են դա իհարկե, բայց գիտես ոնց է, մարդը ինքը իրանով սիրում է միշտ քեզանից վերցնի, ինքը մտածում է, որ քո ժամանակը իր համար անսպառ է, քո հնարավորություն անսպառ է, ինչ կլինի, խնդրում եմ 5 րոպեին ժամանակ տու, ասում ես, ես ժամանակ չունեմ, ընդամենը կես ժամ, ասում ես, իմը 5 րոպե է, գալիս է 4 ժամից դուս է գալիս այդ մարդը, մարդը տենց է, ինքեությամբ տենց է, դրա համար ասենք, նու, սպառողը միշտ շատ է լինում, այն էլ հովվի համար, հովվիների մազերխի աշուտ սպիտակում, իմ բախտը բերել է, ես բանը զազիմ լինյա ունեմ, ասենք տոկավոր խփում է, իջացնում եմ հող, էլի չի մնում մեջս, բայց բանը, որտեվ սպառողները միշտ էլ շատ են, միշտ էլ շատ են, ամեն կողմից, ու իրանց թվում է, չգիտես խի միշտ սպառողին թվում է, որ դու իրան պարտական ես, մի օր մի եղբայր էր գրել, գրում է, ես էլ գրում եմ, ասում կներեք, էլի հիմա չեմ կարա ձեր, ասում զանգեմ, ասում չեմ կարա, չգիտեմ ով է, այդ տենց եք դուք, ես գնալու եմ մորմոնների մոտ, այդ հավատացյալները ցաղը տենց եք, դուք մեր համար ժամանակ չունեք, ասում եմ եղբայր, ոչ դու, ախր, սկի պատասխանատվություն չունեմ քո վրա, ոչ իմ մեր հոտից ես, ոչ գիտեմ դու ես, ինչ ես, որտեղից ես, ինչ ես մտածում, որ բոլորին պիտի թողեմ, հենց հիմա քեզնով զբաղվեմ։ Մարդիկ այդ մտածելակերպով միշտ մտածում են, որ իրանը ամենակարևորն է ու հենց դու իրանով պիտի զբաղվես։ Դրա համար սպառողը միշտ շատ է, բայց դե մարդն է, պիտի հասկանաս, դիմանաս, Հիսուսի մոտ էլ գալիս էին սպառելու։ Հա, մի քանի օքի են գրած այրանց գումարներով ծառայում են, մնացածը գալի ասում են մի հատ բժշկի, մի հատ հաց տու ուտենք եւ այլ էլ։ Ու եթե Հիսուսին անում են, մենք ով ենք, որ չանեն։ Ես կարծում եմ, որ նորմալ է, որ մարդը եւ պիտի լինի սպառող եւ տվող, արտադրող, բայց նորմալ չի, երբ որ երկար տարիներ մարդը միշտ մնում է սպառող միայն։ Այս կան չէ եկեղեցում, 10-20 տարի միայն սպառողներ են, պիտի լինենք մենք արտադրողներ, տվողներ։ Հիսուսն ասում էր տալը ավելի լավ է, քան ստե վերցնելը, որտեղ երբ որ տալիս ես, քո վերցնելուն շատանում է, այդ պիտի մենք հասկանանք, էլի ցանկնու, ասում Աստվածաշունչը, երբ որ քանի երկրի վրա ենք, ցանկնու հունցքը չի պակասի, երբ որ դու տալիս ես, դա ցանկ է, նշանակում է հունցքդ մեծ է լինելու, երբ որ վերցնում ես, արդեն հələ չցանած ուզում ես հունցքը ունենաս, հա քոնը վերցնես, բայց բան չես ցանում, որ օրհնվես, էլի դրա համար տալը միշտ ավելի լավ, ամեն ձևով, ամեն, ես որ նորացի զոհաբերող սիրտ ունենա, սենց դրա մասին էր խոսքը, դու ամեն ինչում պիտի լինես տվող, որ ստանաս, որ դառնաս լիքը ստացող, հա, որովհետև մարդը ինքը իր մտածելակերպով սենց է, հիմա դրածը դիմացես 10 հատ կարտոֆիլ վերցնեմ, քանի առիթա վերցնեմ, բայց Աստված ասում է, չէ, այդ 10-ը ցանի, ես քեզ 1000-ը տամ, ասում է, բայց այդ 1000-ը չի երևում, ես նախ դա էլի, դեմս է, տեսնում եմ, դրա համար մարդը ինչ կարա վերցնում է, հա, բնավորություն է մարդու, չգիտեմ, բայց մենք պետք է փոխվենք։ Եվ վերջին հարցը, ի՞նչ է քու համար եկեղեցին, այսինքն տես, հիմա մենք տեսնում ենք, կա առաջինը, սա տեղական եկեղեցին է, մենք ունենք նաև հարնվանական եկեղեցի, կամ միջազգային Քրիստոսի մարմին եկեղեցի, հիմա նոր ծլած ինտերնետային եկեղեցի, և չգիտեմ, ուրիշ եկեղեցիներ կան, ի՞նչ է քու համար եկեղեցի հասկացողությունը։ Իմ, չգիտեմ, անձնական կարծիքն է, շատերի դուրը չի գալիս, իմ անձնականը, իմ համար սենց է, եկեղեցին
ես չեմ ընդունում, ասենք, ինչ որ այսինչ եկեղեցի, այնինչ եկեղեցի, այն մի եկեղեցին, չգիտեմ, ասենք մեր հարանվանումները կամ ասենք կաթոլիկները կամ ես իմով, Աստված ունի մի հատ եկեղեցի, ու այդ եկեղեցին ցավոք սրտի, դա մեր եկեղեցին չի, ոչ էլ կաթոլիկնա, ոչ էլ ուղղափառը, ոչ էլ չգիտեմ ով, ոչ էլ կողքի թաղամասի եկեղեցին, դա ամեն եկեղեցուց իր մարդիկ են։ Հա, ամեն եկեղեցում կան մարդիկ, որ Աստծուն են, կան մարդիկ, որ Հիսուսը ասում է հետո, գնացեք, չեմ ճանաչում ձեզ։ Դրա համար իմ համար եկեղեցին էդի Քրիստոսի եկեղեցին է։ Ընդհանուր վերցրած գլոբալ, այն մարդիկ, ովքեր որ ում վրա Հիսուսը նշանադրել։ Ասենք, եկեղեցին կարող լինի 1000 հոգի, նշան դրած լինի 700-ի վրա, 990-ի վրա կամ 5-ի վրա, ես չեմ կարա ասեմ։ Նանկախ որ եկան, նայած որ եկեղեցում ինչի մեջ է մարդը։ Անհատական է, Աստված եկեղեցու Աստված չի, Աստված անհատի Աստված է։ Ինքը մի հոգու Աստված է, ու ինքը այդ մի հոգուն է միշտ ման գալիս։ Հա, ինքը Տերը որ անցնում է եկեղեցով, օրհնում է բոլորիս, Տիրոջ ներկայությունը կարա մեզ բոլորիս գրկի, բայց ամեն անգամ Տերը միշտ ման գալի այդ մի հոգուն։ Այդ մի հոգին կարա 10 հոգիանոց եկեղեցում 10-ն էլ լինեն, 1000 հոգիանոց եկեղեցում 5-ը լինեն։ Դրա իմ կարծիքով, դրա համար իմ համար Աստծո եկեղեցին մի հատ է, այդ Հիսուսի եկեղեցին է։ Մենք ուղղակի անուններ ենք դնում, որ տարբերվենք, ասենք, որ ասում ես օրինակ կյանքի խոսք, հասկանում ես, ինձ ո՞նց են պարաբանում, ո՞նց են իրանց մոտ գլխաշոր կապում են, չեն կապում, մոմ են վառում, չեն վառում, մի անգամ ես մարդը պատկերացում ա, կազում ես եկեղեցին ինչ ուղղությամբ ա գնում։ Դրա համար ես ասենք մեր եկեղեցում էլ, օրինակ մեր եկեղեցում ժողովուրդը ազատության մեջ ա, անգամ առաջի շարքում անդամ չունենք։ Մեր եկեղեցում, ասում եմ, դու այսօր եթե եկեղեցում ես, ասի քո եկեղեցինա, վաղը կուզես կողքի եկեղեցին գնաս, դու իմը չես, դու Հիսուսինն ես, հա, դու Հիսուսի սեփականությունն ես, եթե որոշում ես ընդեղ օրհնված լինես, Տերը քո հետ, մենակ աշխարհ մի գնա, սա շատ կարևոր է, հա, մենակ աշխարհ մի գնա, ես ազատ եմ մարդկանց այդ առումով մտածելու, իհարկե շատ լավ է, որ մարդը պատկանելություն ունենա, նորմալ չի, որ տուրիստի նման օրը մի եկեղեցի ֆրաս, ահա որ է, կինս ասում է հոգևոր տուրիստներ իրանց էլ, երբ որ մի հատ ստեղ են, մի հատ ընդեղ, մի հատ ընդեմ, նորմալ է մի երկու տեղ ֆրաս մինչև քեզ գտնես, քո եկեղեցին գտնես, քո անձնականը, բայց նորմալ չի, որ մարդը 20 տարվա մեջ արդեն 20 հատ ֆրացել, արդեն գլուխն է ֆրում իրա, էլ չի իմանում ինչ անի, հա։ Դրա համար մարդը պիտի հաստատվի մի եկեղեցում, իմ կարծիքով, որպես եկեղեցի, մարդը պիտի ունենա հովիվ, պիտի ունենա հովիվ, որին որ ինքը հետևում է, որի ասած իր ամոր հեղինակությունը, որը կարա իր կյանքի վրա խոսա, պիտի ունենաս մարդիկ, ում թույլ տաս քո կյանքի վրա խոսան։ Որովհետև եթե չկա այդ մարդը, դու դառնում ես այդ տուրիստը ու անում ես վերջին մոհիկանն ես, անում ես ինչ որ ուզում ես, վերջին ես դու մտածում ես, ես ինձանով, այն որ ասում են հայերը, յոլա կգնամ, հա։ Դրա համար եկեղեցին այնա, որտեղ որ հավաքվում են մարդիկ, կա հովի, որը վարում է, կան մարդիկ, որը որ հարգում են հովի խոսքը, միաբանություն է, սեր է, ուրախություն է, ու լավ եկեղեցին գիտեք որն է, որ լավ եկեղեցու չափանիշներից մեկն է, որ նոր մարդ, որ գալիս է եկեղեցի, չի ուզում տեղից դուրս գա, հներն էլ զորով ես ասում, այ մարդ գնացեք ծառայություն երկու ժամը բրծելա, ոչ թե ասենք կես ժամ ուշ գալիս է ծառայության, 15 րոպե շուտ թողում գնում է մարդը։ Դրա համար շատ կարևոր է, որ եթե եկեղեցի է ինքը իմ կարծիքը, էլի հենց տեղական եկեղեցին ինքը պիտի սենց մարդը մտնի, կապ չունի, 5 հոգի է, թե 50,000 հոգի, մարդը մտնի, հասկանա ընտանիք է, մտե իր տունը եկել։ Եթե այս եղավ, արդեն ուրեմն եկեղեցին կայացել է։ Իսկ միջազգային եկեղեցին ինքը դե ամեն մեկը իր ուղղությունով գնում է, ամեն մեկը իր ինչ որ իր ճուղն է բռնել, ոչ մեկին մեղադրելու չի, բոլորն էլ Տիրոջ եկեղեցիներն են, իհարկե շեղված ուսմունքների մասին չեմ խոսում, բայց բոլոր եկեղեցիներն էլ Տիրոջն են ու ամեն եկեղեցում հենց իր մարդիկ ինքը ունի։ Աստված տա բոլորովս իրար հետ գնանք երկինք, էլի, բայց դա ամեն մեկից սա կախված, ոչ հովը կարա օգնի, ոչ դու ինձ, ոչ ես քեզ։ Դա անձնական որոշում է։ Մի քիչ երկար ստացվեց, հա՞, երևի, բայց պատասխանեցի, թե ուրիշ բան ասեցի։ Վերջ, լավ է, բայց վերջինի համար ես սենց այս հարցս, ասենք, տես, իհարկե դու ճանաչված ես եւ ինտերնետային, ասինքն այդ ինչ կարծիք ունես սրան դեպքում, որ մարդիկ միայն տեղական եկեղեցում չեն 10 տարի, 5 տարի, չգիտեմ, քանի տարի միայն ինտերնետից են սնվում։ Դրա դու ո՞նց ես վերաբերում այս ձևի մարդկանց։ Հիմա խնդիրը ինչու՞ է, մարդը տունը նստած 21-րդ դարի հավատացյալը, կներեք մեր բարոկ լագործեմ, ինքը թամբալ հավատացյալ է, ինքը ալարկոտ հավատացյալ է, ի՞նչ է անում ինքը։
Ինքը տունը նստած, օրինակի համար այսօր պետք է իրան թեմա, ոնց ազատվեմ դեպրեսիայից, ենթադրենք, հա թեմա է իրան։ Ինտերնետով խփում է քարոզ դեպրեսիայի դեմ։ Դնում է սուրճը դնում է, ասում է որ պիտի գնամ հասնեմ եկեղեցի 2 ժամ, որ պիտի մի հələ զոհաբերեմ, հələ պատկերացրու։ Այսեղ իմ սուրճը, իմ տորտը, իմ թխվասկը դրել եմ, ուզած ես ռոպեին պաուզա եմ տալի, եկեղեցում չեմ կարա, ասեմ, Հովիվ ջան, հələ կանգնի, ստե ուզում եմ մի հատ փրշտամ։ Չի լինի։ Հա, ստե ուզած ես ռոպեին պաուզա եմ տալիս, գնում եմ տենում եմ բորշե եփես թե, չէ, գալիս եմ շարունակում եմ, իմ ուզածը ստանում եմ։ Այսինքն մարդը, երբ որ այդ շփման կարևորությունը չի հասկանում, այն կենթանի շփման, հա, երբ որ մեր Հովիվ Արտուրը շատ լավ ասում, ասում է, ուրիշա խորովածը ուտես, ուրիշա քեզի պատմեն խորովածի մասին։ Հա, նստեմ 2 ժամ պատմեմ խորովածի մասին, կասես այ մարդ ու մի կտոր ուտեմ, հասկանամ ինչա։ Աստված խի ասում, ճաշակեք ինձ, տեսեք որ քաղցրեմ։ Ուրիշա իրա մասին լսես, ուրիշա ճաշակես իրան։ Հիմա եկեղեցում չեմ ասում, որ միակ տեղն է, որ կարաս ճաշակես տիրոջը, բայց ավելի հեշտ է ճաշակում տիրոջը, քան թե տունը նստած։ Եկեղեցում իրա ժողովրդի հետ շփվելով դու ավելի հեշտ ես տաշվում, մաքրվում, սրբվում, հազար բանի մեջ, ո՞նց են ընտանիք, ամուսինները ո՞նց են իրար հետ շփվելով տաշվում են, չէ՞, իրանց կյանքում։ Հիմա նույնն է, որ ամուսնանան ինտերնետով ապրեն իրար հետ։ Ինչքան կտաշվեն այդ մարդիկ։ Դրա համար ասենք եկեղեցի գալը շատ լավ է, բայց մենք օրինակ ունենք շատ մարդիկ, օրինակ հենց համացանցով նայող, որ օրինակ ասենք մի հատ քուրիկ է, ամուսնացել է, գնացել է Սիբիր, մարդը հարբեցող, կիսուրը մազերը փիտում է, չեն թողում տնից դուրս գա, քաղաքում էլ եկեղեցի չգիրի, իսկ կողքի խանութը չի եղել։ Այդքան մարդիկ կան, որ ինտերնետով ապաշխարել է, Հիսուսին ընդունել է, ու հիմա ոչ մի տեղ չունի, մենք իրանց համար հատուկ ինտերնետ տենց բան եկեղեցի սկսեցինք, ինտերնետ մարդկանց, ոնց որ ունենք շատ խմբակներ, որ օր ժամ, ասում ենք այսօր օրի ժամին, ով որ միանում է, միանա, միացրել ենք իրանց, դարձրել ենք խմբակներ, ու իրանց ինչ ենք անում, մենք վերցնում ենք այդ մարդկանց, բան ենք անում, տանում ենք այնքան, մինչև իրանց շենք, իրանց թաղամասում, իրանց քաղաքում եկեղեցի ճարենք։ Երբ որ ճարում ենք նորմալ եկեղեցի, ինտեգրում ենք եկեղեցում, ու ես ավակներին խիստ ասում եմ, հենց մարդուն կնստած եկեղեցու վրա անջատեք, որ իրա կապը կտրեք մեր հետ, որ ինքը կարանա տեղական եկեղեցի գնա, որովհետև շատերը ունենք, ուղղակի որ ապաշխարում են ոչ մեկի, տարբեր երկրներից, Իրանում, Իտալիայում, եսին Սիբիրում, Կանադայում, Ավստրալիայում, որտե ասես, ամենտեղ, որ մարդը գնացել է, օրինակ Չինաստանում գնացել է աշխատում, ոչ եկեղեցի ունի, ոչ գիտի չիներեն, ոչ իման չգիտի, գնացել է աշխատում է մարդը, բայց ինտերնետով նայում է, սա նորմալ է, բայց եթե եկեղեցու անդամներն են նստում ինտերնետի վրա, սա այդքան էլ լավ չէ, էլի։ Ու գիտեք ինչն է ամենավատը, որ նստում են ու ասես նայում են, 20 հոգի են նայում, ինձ մեկ-մեկ գրում են, իրան էլ եմ նայում, 5 հոգու նայում է, 5-ից 3-ին անգամ մանը եկեղեցիների խորհուրդն է կտրել, որպես հաղորդակցությունից ասել է իրանց հետ մի շփվեք, շեղված են, մեկը եսիմով է, մի հատ մեկը սևամորթ է, չգիտեմ, մեր հայերը մի քիչ թուլություն ունեն մանավանդ, մեր հայերը ուրիշ ազգերի լսելու, ուրիշ ազգի հովիվների հետևից վազելու, ասես մի քիչ տարօրինակ բան ունենք ազգային, չգիտեմ, խի։ Այս սա ողջունելի չի, այս պահը, էլի, այսինքն, բայց եթե ինտերնետով հիմա մարդը ասենք մի հոգի, երկու հոգի նայում, լավ, ոչ շատ, էլի, եթե նայում է, ասենք, այն էլ ոչ նստած է դրա վրա, եթե գալիս է եկեղեցի, ամեն ինչը նորմալ է, ձեր այն որ ասում է դրա հետ մեկ տեղ էլ, համ էլ ասում է, վայ Երևանում ծառայություն է, մտնեմ իր Երևանի լայֆը նայեմ, նորմալ է, վատ բան չեմ տեսնում, էլի, վատը գիտեք երբա, որ նենց բան ես նայում, որ քո եկեղեցում ուսմունքին դեմ է ու տուպիկ է դառնում, ու դու նայում ես մի հատ աֆրիկացի ձեռը տնկում, ասում է, հեսա ես քեզ նենց կանեմ, հենց հիմա, չգիտեմ, հենց հիմա էլ հպարտությունը կանցնի, գնա հպարտություն, ու ինքը գալիս ասում է, Հովիվ, ասում է, պետք է պայքարես բա 2 տարի դեմը, ես հենա մի հատ սենց արեց, քամին տարավ, օրինակ եմ ասում, էլի, էսի լավ չի, երբ որ ինչ-որ մի բան ես լսում, որը որ քո եկեղեցու ուսմունքին դեմ է, սա արդեն ճիշտ չի, էլի։ Շնորհակալ ենք Հովիվ Գոր անկեց հարց ու պատասխանի համար։ Հիմա կլսենք քեզանից կենթանի Աստծո խոսք ու համոզված ենք, որ այն բժշկություն կբերի շատերիս կյանքում, թե հոգևոր, թե ֆիզիկական։ Տեր օրհնի քեզ։ Աստված օրհնի, շնորհակալություն, որ դիմացաք լսեցիք, սիրելիներս։